Շնորհակալ եմ Ազգային ժողովի մեծարգո փոխխոսնակ, հարգելի գործընկերներ եւ մեր շատ սիրելի քաղաքացիներ։ Ձեզ եմ ներկայացնում առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու տիկին Հռիփսիմե Հունանյանի կենսագրությունը։ Տիկին Հունանյանը ծնվել է 1982 թվականի օգոստոսի 17-ին Երևանում, 2003 թվականին ավարտել է Երևանի պետական թիվ 1 հենակետային բժշկական քոլեջի բուժքույրական գործբաժինը, 2004-ից 2007 թվականներին աշխատել է Նորք Մարաշ բժշկական կենտրոն փակ բաժնետիրական ընկերության վերակենդանացման բաժանմունքի բուժքույր, դրանից հետո 2007-ից 11 թվականներին հերթափոխի պատասխանատու, 11-ից 18 թվականներին վերակենդանացման բաժանմունքի ավագ բուժքույր։ 2018-ից 21 թվականներին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն փակ բաժնետիրական ընկերության վերակենդանացման բաժանմունքի ավագ բուժքույր։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամ է, 2021 թվականի հունիսի 20-ին ԱԺ պատգամավոր է ընտրվել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համապետական ընտրական ցուցակով։ Ունի մեկ զաւակ եւ ուզում եմ հիշեցնել, որ այս պահին տիկին Հունանյանը առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահն է։ Շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։